Ֆիլմը նվիրվում է առաջին գծում ծառայող զինվորներին եւ սպաներին։ Տես արկաման ձերին։ Չթողեցին մոտ։ Վերը կենթանացման բաժանմունքում։ Վիճակը ծանր։ Պաստորին գորը տեղյակ չի, որ մաման կոմայի մեջ է։ Բայց լիքը դեպքեր է լինում, երբ որ մարդիկ կոմայից դուրս են գալիս ու լավանում են։ Դե հա լինում է։ Ոչ։ Հա, կամանձերը կանչում է, դու գնաք փոխարել եմ քեզ։ Պարոն կապիտան, շարքային ռազմիա ներկայացած ձեր Պարոն։ Առաջացի։ Գորի մաման է մահացել։ Կոմայից այդպես էլ դուրս չեկավ։ Չգիտեմ, մի բա մտածում եմ ճիշտ չի ասելը, բայց մյուս կողմից էլ կարող է գորի վրա վատ անդրադառնա։ Հնարավոր է մի առաջարկան ասա։ Ինձ թվում է ճիշտ կլինի գորը հիմա խոսա իր քրոջ հետ։ Նրա խոսքերը կմխիթարեն իրեն։ Հնարավոր է դա կազմակերպել։ Հա, հնարավոր է, ես կկազմակերպեմ։ Դե միչև ես այդ կապը կազմակերպեմ, դու գնա գորին կանչի։ Բայց ճանապարհին ոչինչ չասես։ Թող հարազատ մարդուց լսի։ Լսում եմ։ Ազատ ես։ Արդյոմ պետք է զորամաս զանգել, տեղեկացնել մամայի մասին, որ գորին թույլ տան մասնակցի հողարկավորությանը։ Գորը հիմա դիրքերում է, այնտեղ այդ վիճակը հանգիստ չի։ Դե երևի ուրիշ մարդ կուղարկեն իրա փոխարեն։ Չես ուզում ասես գորը։ Ալոյսում եմ։ Կարինը բարև ձեզ, սա զորամասից է ձեզ, հիմա միացնում եմ ձեր եղբոր հետ։ Միացրեք։ Կար, ո՞նց է Կար ջան, ո՞նց է մաման, ո՞նց անցավ իր հատությունը։ Կոր, դու ո՞նց ես։ Գիտեմ, որ այդեղ լարված վիճակը, այդ թուրքերը կրակում են։ Ես լավ եմ Կար ջան, իմ հետ ամեն ինչ նորմալ է, դու ավելի լավ ասա ո՞նց է մաման, վիրահատությունը ո՞նց է անցել, դուրս ա եկել նարկոզից արդեն։ Կար! Կար, բարձր խոսա, չի լսվում։ Մաման լավ է, վիրահատությունը նորմալ է անցել, Կոր։ Վայս ինչ լավ բան ասեցիր, քուրս, ես էլ անհանգստությունից մեռնում էի, տեղս չէի գտնում, չես պատկերացնում ոնց եմ ուզում մամայի հետ խոսամ։ Հա, մաման հիմա վերակենդանացման բաժանմունքում է, պետք է մի քանի օր այնտեղ մնա, մինչև իրեն վերահսկա։ Լավ Կար ջան, հիմա էլ չեմ կարա խոսամ, որ ստացվի նորից կզանգեմ, մամային կպաչես ու կասես, որ իրան շատ շատ եմ սիրում։ Լավ,
անպայման կասեմ։ Մամայի վիրահատությունը լավ անցել։ Արդեն իրեն լավ ազգում։ Շնորհակալ եմ կապի համար, պարոն կապիտան։ Դե լավ է, Գորջ ջան։ Ընդրեմ։ Թույլ կտաք գնալ։ Հա, ազատ ես։ Աստորեն չասեց քուրը։ Խնայ ես գորը։ Ու շատ ճիշտ արեց, Վաճը։ Ես մասին ոչ մի տեղ ոչ մի բան չասես։ Իջնենք Զորամաս, նոր գորին կասենք։ Ազատ ես գնա։ Լսումը։ Կարինի, դու պատկերացնում ես գորի վիճակը, երբ իմանա, որ իրեն խաթել ես։ Սոնա, գորը հիմա դիրքերում է։ Ու ես ուզում եմ, որ գորը ողջ առողջի հետ վերադառնի։ Չեմ ուզում նրան էլ կորցնել։ Կարինք, քեզ երբեք չի ների։ Ես իրեն շատ լավ եմ ճանաչում։ Պետք է ասեր։ Երբ դիրքերից իջնի, ես ինքս կգնամ ու ամեն ինչ կասեմ իրեն։ Ինքը ինձ կհասկան։ Երեք ժամից դուրս են գալիս հերթապահության։ Հիմա մի քիչ հանգստացեք, ձեզ կարգի բերեք, ես գնում եմ գյուղապետի մոտ մի քիչ ուշխիվում։ Լավ։ Պարոն Վարդանյան, այն ինֆորմացիան, որ հիմա ձեզ կհայտնեմ, առայժմ խիստ գաղտնի համարվում, դրա համար մենակ դուք պիտի սրա մասին իմանաք։ Հա, Հայկ ջան, ասա, լսում եմ քեզ։ Ճշտված հետախուզական տվյալներ ունենք, որ ազերիները մեր տարածք դիվերսիոն խմբեր են ուղարկել։ Ահաբեկչական ակտեր իրականացնելու ու բնակչության սահմանում խուճապ առաջացնելու նպատակով։ Ոնց թե։ Այդ դրանք գելի սիրտ են կերել, որ որոշել են գան մեր գյուղի վրա։ Ամեն դեպքում, ու ցավալինենա, որ չգիտենք, թե որ ուղությամբ կշարժվեն։ Ու քանի որ ձեր գյուղը սահմանային գոտուն մոտ գտնվողներից է, պիտի ավելի աչալուրջ լինենք։ Ասա ինչա պետք անեմ։ Կարամ գյուղի ջահելությանը ոտքի հանեմ։ Հերթապահություն անցկացնենք։ Առայժմ դրա կարիքը չկա։ Ուղղակի եթե ինչ-որ կասկածելի տարօրինակ բան նկատեք, չգիտեմ, եթե գյուղում անծանոթ տարօրինակ դեմք հայտնվի, այդ դեպքում զանգեք Զորամաս տեղեկացրեք։ Ես որ թուրքին տեսա, ճակատից կխփեմ, հետո նոր կզանգեմ։ Չեմ էլ կասկածում։ Ուղղակի դժվար թե դրանց ճանաչեք։ Այն դիվերսանտները, որոնց սպասում ենք, փայլուն հայերեն են խոսում ու կարծում եմ քաղաքացիական հագուստով են լինել։ Լավ, ես քեզ հասկացա, Հայկ ջան, կանեմ ինչ պետք է։ Մենակ շատ եմ խնդրում, ինքնուրույն ոչ մի բան չձեռնարկեք։ Կասկածելի բան անմիջապես մեզ տեղեկացրեք։ Մենք արդեն պատրաստ ենք ու արագ արձագանքման խումբն էլ շատ արագ կհասնի ձեզ։ Շատ լավ։ Գինի կխմես։ Ընտիր տնական գինիա։ Չէ, շնորհակալ եմ, մի ուրիշ անգամ։ Ես գնա, պարոն Վարդանյան։ Ահա, Հայկ ջան։ Կապի մեջ կլինեք։ Անփորձանք ծառայություն, Հայկ ջան։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Մի ձևացրու թե քնած ես։ Աշկերդ փակ են, բայց կոպերը շարժվում են։ Այդ կարալին երկու դեպքում։ Առաջի, երբ դու քնած ես, ուղղակի գտնվում ալֆայի աճախականությունների տակ,
ու երկրորդ տարբերակ։ Ձևացնում ես թե քնած ես։ Հաշվի առնելով այն փաստը, որ դու պարկել ես 5 րոպե առաջ, ես կարծում եմ, որ հենց հիմա դու ձևացնում ես թե քնած ես, մանե։ Ապրես Զիգմունդ Ֆրեյդ։ Իտես մասնագիտությունը սխալ ես ընտրել։ Դու հոգեբան պիտի դառնաս։ Միգուցե եւ դառնամ, երբ որ մեծանամ ու այլևս սպիտանի չլինեմ ծառայության համար։ Քննելու հրաման կաֆելեքս ինչի՞ չես քննում։ Ես հրամանները չեմ քննարկում։ Բայց զինվորական ուստավի մեջ քննելու վերաբերյալ բան չկա գրված։ Համելասամ դու ինձ բան ես խոստացել։ Ինչ։ Որ պետքա պատմես քո մասին։ Իմ կյանքը այդքան էլ հետաքրքիր չի, ոնց դու պատկերացնում ես, Ֆելիքս։ Ու այդ նշանակում է, որ մեր մեջ կարող է ինչ-որ բան ստացվի, հա՞։ Ես ծառայողական սիրավեպերի սիրահար չեմ։ Ընդ որում, որ դու ինքդ շատ լավ գիտես, որ ձեզ մոտ ժամանակավոր է։ Մինչև ձեր հիմնական դիպուկահարը կապակինի ու կվերադառնա։ Սիրո համար սահմաններ չկա։ Ուզում ես ասա սիրա հարվել ես ինտ։ Ես չեմ հավատում սիրուն առաջին հայացքից, Ֆելիքս։ Ես էլ չեի հավատում միջով քեզ հանդիպելը։ Կատակ ես անում հիմա, թե լուր տեսնում։ Լիտեի։ Չէ, իրականում կատակ էր։ Սիրելու համար պետք է մարդուն ճանաչես, շուփվես, հասկանաս։ Բայց այն փաստը, որ ես քեզ հավանում եմ, ուզում քո կողքին գտնվեմ, այդ երևի ինչ-որ բան նշանակում է։ Արի, շուփվենք։ Կարող է այս ամենից ինչ-որ լավ բան դուրս գա։ Արի, շուփվենք։ Մեծ խնդրում եմ քեզ, ոչ մի ակնկալիք չունեմ։ Ես ակնկալիքներով չեմ ապրում։ Ու կյանքում միշտ հասնում եմ նրան, ինչ որ ուզում եմ։ Այ օրինակ, հենց հիմա ես ուզում բարձրանամ ու մեր համար սուրճ պատրաստեմ։ Ես էլ սպասում եմ, որ մեծ հաճույքով վայելեմ քո պատրաստած սուրճը։ 10 րոպեից։ Thank you.
Ոնցորդը ամեն ինչ պատրաստ է։ Չէ, ծաղիկները։ Մալադեց մանը։ Ես ինչ ես ասում։ Կոֆե եմ խմում։ Կարո՞ղ է, չէ՞ խմելուց առաջ մի հատ հարցնել։ Կոֆե խմելուց առաջ հարցնել։ Ծաղիկներս բերից։ Հա, հեսա մի հատ սիրո խոստովանություն եմ անել քեզտեղ։ Լավ էլի կար։ Ինչ է գրիճում տղաներ։ Որովհետև մարդը մեկը չասենք թե սղանական կալը փչացնի։ Ռոմանտիկ ընթրիք ու ծաղիկները փաստորեն Մանեի համար է։ Լավ էլի կար, աղբորպես ներվերես մի կետ։ Մանե ջան, ես ամեն ինչ եմ։ Ինչ կանովա։ Լուրջ։ Կյանքումս առաջին անգամ եմ սենց համեղ սուրճ խմում։ Դու Ֆելիքսը գիտես ինչ սուրճա պատրաստում։ Հայտնի է այդ առումով։ Լավ, ես գնամ խանութից գնումներ ունեմ անելու, ձեզ չխանգարեմ։ Մեզ չես խանգարում, նստի։ Համ էլ երեքով ավելի հետաքրքիր կլինի, չէ՞։ Չէ, ամեն դեպքում ես գնամ։ Հենց սառած հայացքով վրես մինայ, զգուշացնեիր, ուշադիր կլինեի։ Կզգուշացնեմ, անպայման կզգուշացնեմ, կհաջող տանք։ Ձեզ բարի ժամանակ։ Տորտը ձեր։ Տատ։ Հայք, ես ո՞նց ես այստեղ հայտնվել։ Երբ ես եկել։ Երեք, տատ։ Երեք ես եկել ու ինձ նույնիսկ չես զանգել։ Կներես ինձ, տատ։ Հայք, ի՞նչ ա պատահել։ Ինչ ես մի տեսակ։ Ուրախ չես, որ ինձ տեսնում ես։ Հայք, խոսիր։ Վասում է, իրողի չեմ խմում։ Կեզ ժամում կեզը խմեցիր։ Հայք, կսպասես մի հատ մտնեմ հեռախոսը, սիլիսքավորեմ դուրս կամ։ Վերցրու իմ ով զանգի։ Չէ, մամային պետք ա զանգեմ, զգուշացնեմ։ Ճիշտ կլինի, որ իմ ով զանգեմ։ Հիմա կգամ։ Լավ։ Մի հատ է թուրքի որնոց անջատի։ Ինչ ալ է, ապջո։ Ասում եմ ես թուրքի որնոց անջատի, արա։ Աշկիս դու ռամսերըդ խարնում ես, ապջա։ Աստե, արա։ Բաք։ Այո, ինչ, ոստիկանությունից, այո, գնդապետ Միրզոյանի հետ եք խոսում, այո,
Հայկ Սևոյանն իմ զինվորն է եւ այժմ գտնվում է օրինական արձակուրդի մեջ։ Ես ձեզ հասկացա։ Մի երկու ժամից քաղաքում կլինեմ։ Չէ, ես կգամ։ Նրա անհրաժեշտությունը կա, հավատացի։ Ինչ էր եղել։ Ինչի էիր գնացել կամանձրի մոտ։ Չէ, նորմալ է։ Ինչ է եղել։ Բան կա, սա իմանամ։ Լավ, քեզ կասեմ, բայց տղավարի խոստուր, որ ոչ մեկին չես ասի։ Ասա։ Գորի մաման ամացել։ Ոնց դե։ Մի քիչ առաջ ասեց, որ վիրահատությունը լավ անցել ու ամեն ինչ նորմալ է։ Գորը չգիտի։ Կապիտանը կապ հաստատեց քրոջ հետ, որ քյուրը ասի, բայց քյուրը չասեց։ Պատկերացնում եմ Գորի վիճակը, երբ որ իմանա։ Արամ։ Հա։ Դες ինչ ա սիրտս ուզում իմա։ Ուզեմ այդ հավեսով երգեմ։ Ինչ։ Երգեմ։ Դու էլ կմնաս, կմնաս այնց ապուշություն դուրս կտաս, մարդ չի մանա ինչ պատասխանի։ Ինչ ասեցի որ։ Որն էր ասացիս մեջ վատը։ Հա։ Առաջին, որ քո ղարղար ձենը թուրքերը կլսեն ու մեր տեղը կիմանան։ Բա երկրորդ։ Երկրորդ դու ընդհանրապես սլուխ չունես։ Ուրեմն լսի, Արամ ջան, եթե դու դպրոցում մի քիչ սովորեիր այն ժամանակ ֆիզիկա, կիմանայիր, որ ձայնային ալիքները բաց տարածության մեջ դիպչում են սարերին, ժայռերին, նույնիսկ ծառերին ու ստեղծում են էխոյի էֆեկտ։ Իսկ այդ դեպքում ձայնը որսալ թե որտեղից է հնարավոր չի։ Հասկացար։ Պետք էր պրոստը մի քիչ սովորել դպրոցում։ Իմ նման։ Իսկ երկրորդը, իմ ձայնային տվյալները ահավոր լավն են, ու հեսա ես քեզ կապացուցեմ։ Տիկո, պետք չի։ Կամանդիրն ասել է, որ թրչեի մտքով տուն, ուր իմ այրեր արտուն, տեսնեի այն արուն, կարոտով ես անուն, որ ամեն մի գարուն ջրերով բարան։ Տիկոն է երգում, պարոն կապիտան։ Կարկացում ես սարերում ու շատ լավ է երգում։ Սենեի մեր կանաչ մարգերում, որ կապուխներ գորում ուրմանում։
Ես ձեզ լավ հասկանում եմ, պարոն գնդապետ, դա ձեր զինվորն է, իհարկե չեք ուզում խնդիրներ ունենալ։ Ես ռազմական սպա եմ, և խնդիրներից չեմ վախենում, իսկ Հայկը պարզապես զինվոր չի, նա իսկական հերոս է։ Հերոս է, երկու անմեղ մարդու տեղին անտեղին ծաններ մարմնական վնասված կհասցրել, իհարկե հերոս է։ Պարոն փոխգնդապետ, Հայկը իսկապես հերոս է, ընդամենը օրեր առաջ դիրքերում մարտական ներտապահություն անցկացնելիս ազերիները հանկարծակի արձակվել են նրանց վրա։ Ջոկատի կեսը զոհվել է, նա կարող էր փախչել, ազատել գլուխը, բայց մնացել է, չի հանձնել դիրքը, կռվել է մինչև վերջ, և նրա շնորհիվ երկու վիրավոր զինվորի կյանք է փրկվել։ Բայց ես այդ մասին տեղյակ չեմ եղել, նա ինձ ոչինչ չի ասել։ Նա մարտական ընկերներ է կորցրել։ Լավ, հասկանում եմ, ես պետք է վիրադասի հետ խոսեմ։ Շատ բարի։ Իրավում չունեիր կեզ նման ձևով պահելու, Հայկ, նա պատիվ չի բերում ոչ կեզ, ոչ ինձ, ոչ էլ ընդհանրապես մեր բանակի։ Գնդրեք, պարոն գնդապետ, ես ուղղակի… Ես գնահատում եմ իհարկե քո հերոսական արարքը, բայց դու ոչ առաջին, ոչ էլ վերջին զինվորն ես, որ մարտական ընկերներ է կորցրել, կամ կյանքի գնով մարտական առաջադրանք է կատարել։ Նա կապ չունի, պարոն գնդապետ։ Ես գիտեմ, որ կապ չունի, բայց դու քո անհավասարակ շիր գործողություններով կարող էիր պայմանական պատիժ ստանալ, կամ ուղղակի այդ տվել բանտում։ Շնորհակալ եմ, որ օգնեցիք, պարոն գնդապետ։ Շնորհակալության կարիք չկա, Տարաս, պարզապես ես ուզում եմ, որ ցանկացած իրավիճակում կարողանաս տիրապետել քեզ։ Արմեն ջան, ասում ես անասուններին կորցրել ես, հա՞։ Այն է, հետ ինչ դժբախտություններ եկավ գլխիս, չեմ կարում գտնեմ դրանց, հետ տանեմ գոնե, հենա ճամփին է ոտս ոլորեցի։ Ինչ ես մտածում, այ աղբեր, պատերազմ կլինի էլի, ասում են սահմանում վիճակը խառն է, մեր գյուղում է կրակոցների ձեները լսվում են։ Ես բանակից բան չեմ հասկանում, աղբեր, բայց մի բան հաստատ գիտեմ, որ այդ թուրքեր եկան, չէ, մերոնք կնենց են դաստալու, այդ կտենակ կարեք, տենշի։ Աստված ձենդ լսի, մենք էր վարկով փող ենք վերցրել, մի երկու գլուխ անասուն ենք առել, հող ենք մշակում, հիմա էլ այդ չկործնենք։ Հանգիստ եղի, աղբեր, չես կործնել, հանգիստ։ Տեսնենք։ Բերդավանքից առանց ակցենտ են խոսում, դրա համար էլ նրանց անունը տվեց, խելացի քայլա։ Սա գյուղացի կնոջ ձեռքեր չեն, մշակված են, առանց կոշտուկների, մատին ամուսնական մատանի չկա, ուրեմն ամուսիններ չեն, հագուստը թարմ է, կարծես խանութից են վերցրել, հագել ու անտառ մտել։ Ես մեկը ակնհայտորեն նեղվենանում է, անընդհատ ձեռքը բռունցք անում, կրակող մատին կոշտուկներ կան, վարորդի հետքեր են, ուրեմն պրոֆեսիոնալ զինվորական է։
Բոլորի ուսապարկերը գտնվում են իրենց կողքին, որ հարմար պահի արագ օգտագործեն միջի պարունակությունը։ Բայց սպասիր, եթե սխալվում եմ, եթե իրականում սովորական հայ գյուղացիներ լինեմ, ուղղակի ես տեսնեմ են, ինչ ուզում եմ տեսնեմ, պետք է ստուգել։ Վերցրու կապի, դու դեռ ինձ ողջ ես հարկավոր։ Անունդ։ Սայիդա։ Ուզում ես ողջ մնար, Սայիդա։ Ուրեմն ուզում ես։ Կոնկրետ ինչ առաջադրանքա դրված ձեր առաջ։ Պիտի հասնենք քաղաք։ Փորձենք բնակել շենք պայթեցնենք ու ժողովրդի մեջ պանիկա գցենք։ Ավասի տեղեկություններ կան, որ բացի ձեզանից ևս մեկ դիվերսիոն խումբաներ թափանցել մեր տարածք։ Ինչ գիտես նրանց մասին։ Ես ոչինչ չգիտեմ։ Չգիտեմ ոչինչ։ Դու զինվոր չես, ու մենք չենք հանդիպել մարտի դաշտում, ու ես քեզ հետ չեմ կարա վերաբերվեմ որպես ռազմագերու։ Դուք նպատակ եք ունեցել պայթեցնել բնակելի շենք, որտեղ ապրում են մեր կանայք ու երեխաները, ու իմ վերաբերմունքը քեզ համապատասխան ձևով կլինի։ Կոնկրետ ինչ գիտես այդ երկրորդ խմբի մասին։ Ոչինչ չգիտեմ, երդվում եմ։ Վերջին հնարավորությունն է, Սայիդա։ Ես չեմ կարող թույլ տալ, որ քո լրության պատճառով զոհվեն մեր կանայք ու երեխաները, լսում ես։ Ես չգիտեմ ոչինչ, երդվում եմ, չգիտեմ։ Խոսիր, Սայիդա։ Ինձ դուր չի գալիս, որ ես քեզ հետ այսպես եմ վարվում, լսում ես։ Խոսիր, ասում եմ։ Կասեմ, կասեմ, ամեն ինչ կասեմ, մենակ մի սպանի կասեմ։